Ներկային կազմերին սկսենք այսօրվա հյուրերից, մրցավեճը սկսվեց։ Շիրակը խաղադաշտը դուրս եկել հետևյալ մեկնարկային կազմով, դարպասապահը Սպասո Էստեֆանովիչն է համար 26, որ արդյունավետ է հարցակողական այս կազմը, հիմնականում հարցակման գծի ֆուտբոլիստները միմյանց շատ լավ են հասկանում։ Հիմա Պետրոս Ավետիսյան, գոլ! Այև նույն ֆուտբոլիստները ցույց են տալիս, որ միմյանց հիանալի են հասկանում, արդեն 6-րդ րոպեին Հայաստանի գործող փոխ-չեմպիոնը առաջ է անցնում հաշվի մեջ և Ավետիսյանը երջանկացնում է Նոայի երկրպագուններին։ Փոխանցում հետևեց խորքից, այստեղ Ռոբերտ Հակոբյանը հաղթեց երկրորդ թարկում, հետ եկած գնդակին տիրեց Վլադիմիր Ազարովը, այնտեղ սայթաքեց Հայկ Իշխանյանը, ինչը թույլ տվեց Պետրոս Ավետիսյանին հանգիստ շարժվել առաջ ու սառնասրտորեն եզրափակել գրոհ։ Ահա տեսեք Իշխանյանի սայթակումը, իհարկե պատահական նաև պետք է ընդգծել, որ Ավետիսյանը օգտվեց իր գոլային պահից, շատ սառնասիրտ գործեց, հիմա Անկյունյանի խաղարկումից հետո գոլային պահի չունենա, Ռոբերտ Հակոբյանն է լավ պայքարում, իսկ այստեղ բաց թողեց գնդակը Ավետիսյանը։ Ռուդիկ Մկրտչյան, Գևորքյան, արված Գևորքյանի կողմից և շեղ ստացվեց, որոշած է լինում բարձր պրեսինգի դիմել, նույն հաջողվում է հաղթահարել դա։ Գևորքյան, Մուրադյան դիմավորեց նրան, Ֆորմիգաոն, Մարամ Մուրադյան փոխանցում Արտեմ Գևորքյանին, արված և բարձր Ֆորմիգաո Ջասի կենտրոնում է հայտնվել Ջասին, քանի որ Մոնրո Արարատն է միացել գրոհին աշտևով, Ավետիսյան, արված գոլ, 2-0 և Պետրոս Ավետիսյանը դուբլ է ձևակերպում։ Հրաշալի ֆուտբոլ է խաղում Պետրոս Ավետիսյանը և դա ոչ միայն այս մրցավեճի համար եմ նշում, այլ ընդհանրապես վերջին 5-6 հանդիպումներում երևի թե լավագույնն է Նոայում, այստեղ գերազանց խաղաց նաև Ռայմոնդ Արարատ Ջասին, թեև լուրջ դիմադրության հանդիպեց Շիրակի պաշտպանների կողմից, բայց կանգուն մնաց ու ի վերջո փոխանցեց գնդակը Ավետիսյանին և դա վերացվեց ի վերջո գոլային փոխանցման, ահա Ավետիսյանին մի փոքր ուշացումով, ահա հարվածը գոլ, Բենիկո Վանիսյան ներքին վստահությունը չխապեց և Բենիկ Հովանիսյանը վարպետորեն խփում է նաև 3-րդ գնդակը, ուժգին հարված անկասելի և Նոայի կազմում 3-րդ գոլի հեղինակը նույնպես Հայ 52 Սանագում է շամար 4 Ջուաո Ջորդի Մոնրոյ Արարատ մեկնարկեց 2-րդ կեսը, պաշտպանության կենտրոնում համար 5 Վլադիսլավ Կիրյուչկով, համար 27 Ջեֆերսոն Ֆորմիգաո, հենակետային գոտում համար 10 Բենիկ Հովանիսյան Սադոյանը, իսկ պաշտպանության ձախ եզրը փակում է Աղվան Դավոյանը, այսպիսի փոփոխություններ, Ալեշանդրե Օլիվեյրա, Ավետիսյան, Պետրոս Ավետիսյան, արված, դարպասաձողն է օգնության ասում Շիրակին և Պետրոս Ավետիսյանի հետ երկրորդ կեսի սկզբնամասում ասում Շիրակը կրճատի հաշվի տարբերությունը, ինչ-որ ինտրիգ կարող է հայտնվել այս մրցավեճում և Վիմերկատին նախ Գարեգինյանից ամեն դեպքում։ Եվ այսպես Նուան հիմա գրոհում է, հիանալի է խաղում Սանագոմեշը, Կիրիենկոն չկարողացավ եզրափակել բոլորից արագ։ Եվ այսպես Աղվան Դավոյան, արված, ոչ, շեղեր արված ձեռք բերել, դա ավելի շատ վերաբերում է Գեգամ Հարությունյանին, որին գոլ է պետք, հիմա Լյովա Մրյան, մեկը մեկի դիմաց Ֆորմիգաուի հետ, Մրյան դաթար է պահում, խորքից միանում է Մկրտչյանը, եթե այսպես էր հարվածը ջուրեն սպառնած մրցակցի դարպասին, դա եղավ ստանդարտից, Ավոյի հարվածի մասին է խոսքը, իսկ Նուան առնվազն 2-3 անգամ կարող էր խփել եւս մեկ գոլ եւ եւս մեկ շանս է բաց թողնում Դմիտրի Գու եւ հիմա Մարտին Գրիգորյան, հարված, ոչ, վտանգավոր չէ, պես պայքար չտեսանք գյումրեցիների կողմից, սկզբնամասում կար որոշակի ճնշում և վերջ։ Հերթական տուգանայինը Սադոյանը գցեց Մոնրո Արարատին, դեղին քարտ է ստանում Շիրակի պաշտպանը։ Նուայի խաղի տեսանկյունից և այս ֆուտբոլիստը արդարացնում է սպասելիքները
Վերջ շխաղը ավարտված է Նուան 3-0 հաշվով։ Հաղթեց Շիրակին Պետրոս Ավետիսյանը։